մեծ աշխարհում հենց իր աղջիկը պետք է մեր դասրանից լիներ։ Այսօր եկել եմ, որ ասեմ, էլ չեմ գալու։ Սանասուն կյանքում միակ լուսավոր կետը դու ես։ Քեզ այդ ճիշտա որ Լիլիթը քույրը դա։ Այդ փողնա որ դու գիշերները չեք աշխատում։ Հա, ես փող եմ աշխատել։ Քեզ սխ կյանքս պարտական կա։ Մի օրում ես սրտացավ դարձար։ Մամատ որ վարքից ցույց չլիներ, դու այսօր որբ չես լինի։ Ավելի քույրը դիտեք այսօր ժամը 8-ին։